Իսկ ով է դեմ ապաշրջափակմանը, բայց հարցն այն է, ինչ քնով է դա լինելու։ Դավիթ Բաբայան։ Առաջին լրատվականի հարցերին պատասխանել է Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը։ Օրերս Հայաստանի ԱԺ մարդու իրավունքների հարցերի հանձնաժողովում քննարկման ժամանակ Շուշեցի պատմաբան Աշոտ Հարությունյանը հայտարարել էր, որ Արցախի նախագահն ասել է, որ մտադիր է ցրել բանակը, իսկ երբ ինքը հարցրել է, ինչու, նա պատասխանել է. ադրբեջանցիներն են պահանջում։ Սրան եղել է Արցախի նախագահի խոսնակի պաշտոնական հերքումը։ Ձեր կարծիքով նման քննարկումներ կազմակերպելը, նման հայտարարություններ անելը, ինչ վտանգներ են իրենց մեջ պարունակում։ Դուք այստեղ խնդիրներ չեք տեսնում։ Ես չեմ ուզում մտնել այդ դիսկուրսի մեջ, թե ով ինչու է ասում եւ այլն։ Ես կարծում եմ միայն մի բան, որ մեր բոլորիս գերնպատակը Արցախի հանրապետությունը պահել ու պահպանելն է։ Արցախի հանրապետության գլխավոր ատրիբուտներից մեկը զինված ուժերն են, որը պետք է պահպանվի։ Ադրբեջանն էլ պարբերաբար իր դժգոհություն է հայտնում, որ Արցախն ունի զինված ուժեր։ Սա իր մեջ վտանգներ չի պարունակում։ Իհարկե իրենք միշտ էլ դժգոհել են։ Իրենք ինչ է, ուզում եք որ ասեն Արցախում պետք է մնան զինված ուժերը։ Հասկանալի է, որ իրենց նպատակն է Արցախի պետության ապամոնտաժը, եւ ապամոնտաժելը նաեւ ներսից։ Եվ այդ առումով բազմիցս ասել ենք, որ ամենամեծ վտանգը դա է, որ ներսից ապամոնտաժվի։ Մարդիկ ազգից դառնան ժողովուրդ, ժողովրդից դառնան ամբոխ, ամբոխից էլ ցեղատեսակ։ Իսկ ցեղատեսակի համար ոչ մի արժեք չկա։ Միայն իրենց խոտը լինի, կերը լինի, բավարար է։ Բայց նրանց բոլոր այդ ծրագրերը դատապարտված են ձախողման, եւ մենք պետք է կանգնենք միջև վերջ, եւ կանգնելու ենք։ Եվ ի վերջո, հնարավոր է որ Ադրբեջանը այնքան ճնշումներ գործադրի Ռուսաստանի վրա, որ այս խնդիրն արդեն Ռուսաստանի մակարդակով վերանվի։ Ադրբեջանը բնականաբար դիմելու է տարբեր քայլերի, եւ մենք սա պետք է բնական համարենք, չզարմանանք։ Իհարկե Ադրբեջանի եւ Թուրքիայի գերնպատակն է, որպեսզի եղբայրական երկրներն ու ժողովուրդները իրար հետ գժտվեն։ Նրանց համար իդեալական է ուրիշի ձեռքերով դա անել։ Առաջին հերթին Ռուսաստանի ձեռքով, որպես մեզ համար եղբայրական երկիր ու ժողովուրդ, բայց դա չի նշանակում, որ դա ստացվելու է։ Մենք երբ խոսում ենք զինված ուժերի մասին, պարզ է, որ պաշտպանության բանակը լինելու է։ Այլ հարց է, որ այն պետք է արդիականացվի, ժամանակակից պայմաններին համապատասխանի, բայց այն, որ մենք ունենալու ենք մեր զինված ուժերը, մեր պետական ատրիբուտները, սա միանշանակ է։ Մամուլում գրում են, որ նոյեմբերի 9-ին Հայաստանը եւ Ադրբեջանը Մոսկվայում երկու նոր փաստաթուղթ են ստորագրելու։ Մեկը վերաբերելու է սահմանների դեմարկացիայի եւ դելիմիտացիայի գործընթաց սկսելուն, որով Երևանն ու Բաքուն ճանաչելու են միմյանց տարածքային ամբողջականությունը, հիմք ընդունելով 1920-ական թվականի քարտեզները։ Երկրորդը վերաբերելու է ճանապարհ միջանցքների ապաշրջափակմանը։ Դուք ինչպես եք գնահատում նման փաստաթղթերի ստորագրումը։ Ինչ դա կարող է մեզ տալ։ Ես տեղյակ չեմ։ Չգիտեմ ինչ է ստորագրվելու։ Ճիշտ կլինի դա հարցնենք Հայաստանի համապատասխան մարմիններին։ Իսկ ով է դեմ ապաշրջափակմանը։ Մենք բազմաթիվ հարցեր ունենք։ Ինչ գնով է դա լինելու։ Ինչ է լինելու հետո եւ այլն։ Կարծում եմ, բոլոր այդ հարցերին պետք է պատասխաններ տրվեն։ Չեմ կարծում, որ Ադրբեջանը համաձայնելու է 1920-ական թվականների սահմաններին։ Ավելի շուտ համոզված եմ, որ չի համաձայնելու, որովհետեւ այնտեղ խնդիրներ կան տարածքների, որոնք ինքը ապօրինի զավթել է։ Ես չեմ կարծում, որ Արցախից հրաժարվելը ճիշտ է, եւ չեմ էլ կարծում, որ այդպես է լինելու, որովհետեւ չի կարող Հայաստանը հրաժարվել Արցախից։ Եթե հրաժարվում է, դա այլ խնդիր է, բայց ես չեմ կարծում եւ չեմ էլ ուզում մտածել, որ այդպիսի բան կլինի։ Արցախը կա եւ լինելու է, անկախ ամեն ինչից։ Այս մասին գրում էր առաջին ԵՄ-ը։ Դոկտրինայով այս հիվանդ իրավիճակից խապված համայնքներ եւ մոլորության համայնքներ հանելու եւ իրոք կապելու հայրենիքի հետ։ Ով, որտեղ, ինչ է իրականացրել, կարանք իմանանք պարոն Զարե Սինանյան։ Եվ մի հատ էլ եթե որևէ մեկդ, որ մեդալ եք դրել դոշների, պատերազմի վետերանի, դուք թող երեխեքին փախել եք, արա։ Չգիտեմ, որ չոլ ու ձորերի, որ չոլերի պապա Ռոզանես։ Երեխեքին թողող փախնող եք, բոլորդ էլ։ Վիրավոր ընկեր թողող փախնող եք։ Անբարոյականը չի կարա մեդալ պահանջի։ Մեդալը մցրեք արևը չփայլող տեղը 5000 զոհից հետո։ Ամոթ նրան, ով հանկարծ Անդրանիկ Զորավարի նկարը նայելուց հետո նրա ամենաբարձր աշճան մեդալի արժանացած, մեռած վերակենդանացած, ետ մահո եւ հետ վերակենդանացված զինվորականը, եթե Անդրանիկ Սուրբ Զորավարից ավելի մեդալ աշարում, քցեք առուն ոչ էլ հայրենի հողում թաղեք այդ շովինիստ լակոտներին։ Կարճ ու կոնկրետ։ Մարդեք մեդալները դրեք եռաբլուր, տվեք այդ մայրերին։ Տվեք մայր, եթե ոսկի է, ծախի այդ ոսկին տուր այդ մայրերին։ Դուք չեք անի դա շովինիստներ, որտեվ լիսկայի նման դուք կոկորտիլոսի կաշի սապոկներով, քանի հազարնոց սապոկներով, խրամատի մեջ կանգնած զինվորական հագուստները հակը նկարվողներ եք։
Շմայիսա խաշի սեղան կայֆավատեղնողներ մի քանիսդ, Շմայիսի հետ ուտուշ խմուշ անողներ, ձեզ էլա վերաբերվում։ Ուրեմն իմ բուն մտահոգությունս կապված է կառավարության հետ։ Ոչ մեկը ինձ ոչ մեկի ականը կամ ակենտը անվանելու բարոյական 7 պորտ մորդ սորթով իրավունք չունես, ով ուզում ես եղ։ Իմ տեսակին ընդհանրապես բացառվում է որևէ մեկըդ ձեր գեներալների երեխեքից մինչև ձերեն սպիտակ մազերով մայրերը ոչ մեկը իրավունք չունեք իմ տեսակին, հանկարծ որևէ մեկի ակենտ անվանեք, սա վերջի թակոցն է քո դռանդ, որ մարդ ու հայրենիք դառնաս, այ թե ում հետ գործ ունեք։ Իմ մտահոգությունս եւ ուղիղ վերևից ներքև այսօրվա կառավարությանն է։ Նախքինին էլ գալիքին էլ դրսում լավ լսի։ Ինձ այդ նարկոտրաֆիկինգ անող բոլշևիկի լակոտները հետաքրքիր չեն Սյունիքցի։ Սյունիք, ուզում ես վերադառնա ու պաշտես Լիսկայի տղուն քո երեխուն բռնաբարելուց հետո եւ դու նրա սապոկները համբյուրելով ասես հանկարծ չկասկածես աղբերս ինչ որ կորստամ քո վրան։ Էդ ես ուզում։ Կարանք տանք էդի քեզ։ Սյունիքը քո սեփականը չի է, այ նարկաման։ Պարսիկի ապրանքը լավ է եկե վրետ, այրուց ես կդրե։ Հա։ Լավ։ Էդի պարսիկինն էլ չի, աղվանինն է։ Եվ սովետի բանակից իրանց գեներալների հետ կապված Սերժիկ Սարգսյանիկ լավ լսի։ Են բարձրաշրջան military officer-ները, որ օպիում ալիքները կապել են տանկովի դիվիզիա շտաբը начальники Սիմինչ։ Այդ սա օպիում տրաֆիկի այդ տրաֆիկը անող զինվորականներ եք, մինչև հիմա էլ այդպես զինվորական ունեք։ Բարձրաշրջան ուսադիր կրող նարկոտրաֆիկինգի մեջ է։ Բայց ես ԱԸՑ-ն չեմ, ոչ էլ նրանց արցակուրդի վճարն եմ ստանում, ձեր պետությունից ու վարչապետից մի շիշ լիմոնադ էլ չեմ ստացել, ես ոչ մեկիդ ականը չեմ, ոչ էլ ակենտը։ Այդ մի բանը ձեր ամենաբարձր անձանց հետ, որ սպիտակել մազերի եւ սրբություն եք համարում, սևազգեստներով էլ գաք այդ բանը իմ վրա, իմ տեսակի վրա չի կպնի։ Չի կպնի, պիոներներ, չի կպնի։ Ինչու չի աղմկել քո դրսի նշանակված կաբինետների գետը, պարոն վարչապետ։ Երկու տարբերակ։ Կամ միտումնավոր քո թիկունքից խփելու համար, կամ միտումնավոր այսօր Ռուսաստանից չկարողանանք պոկվենքի համար։ Երկուսից մեկն է։ Կամ էլ հենց Երևանը թույլ չի տվել, որ աշխատեն։ Երկուսից մեկը, բայց ես չեմ կարծում։ Ես չեմ կարծում։ Ես իմ կարծիքն ունեմ նախքին Լևոնի Լոս Անջելեսի շտաբում հնազանդների եւ այսօր հակի մեջ էլ մի քանի լպրծուններ պլստած մտած եւ նրանից այսպես շարունակ, ինչպես գնում ամինչեւ սպարապետի օրոք, որ եկակ նստակ ականջին եւ նրան տվիք սեփական ամբիցիաներ, բերեց Քոչարյան շուր տվեց երկիրը։ Սա ձեր ամբողջ ազգի մուլտիկն եմ տալիս ձեզ։ Դուք մարդ չեք դառնա այս տեսակ։ Որն է տարբերակը, որը կապված է մեզ հետ, դրսում հայի ուժը կայացնելով, որ պիտի բերենք ու կապենք հայրենիքի։ Ես չեմ հասկանում։ Պարսիկը կարողանա ավելի շատ տարածքի իրավունք ունենա, քան կամավորական քո զորքը հայրենիք։ Թե ռուսը։ Որն է պատճառը անգինասկ, որ մինչև հիմա չի աղմտքում Սպյուրքի նախարարից մնացած դոկտրինան, են հրանուշ հոպարը կարե, որ գնում էր եւ Ամերիկա թե Եվրոպա ուրեթար գիդրիի տակից մազերս են ցծվում էր, գոնե էդի կամ էլ պրիչոսկա կամ է հայլայթ անեիր, եթե ուխտ ես պահում այդ ոտերիդ փրչու մազերը։
որ չերևար։ Մարդ գոնե մկրատով կկդրի այդ ոտքի մազը, եթե կին արմատարը։ Խայտարակներ։ Եվ այսօր ժուրնալիստներ ունեմ, որոնք սոցցանցերում տարածվում են, մեկ-երկու հասկացող ընկերներ ասում են, այս միկրոֆոնը բռնած վազում է, սուր է այդում։ Չգիտեմ, լրատվամիջոցը, ժուրնալիստը։ Ու իրար երես են նայում, ինձ են նայում։ Այդ շապիկն ու տափատն ու կոշիկը իրար հետ այդպես չեն հագնում, աղջիկ ջան։ Մի հատ ժուրնալ բաց կոնենայի։ Ժուրնալիստ ես։ Տո Ազատություն ռադիո կայանում էլ կաք։ 5-րդ ալիքից մինչև Հ2 բոլորիդ եմ ասում, խայտարակում եք մեզ։ Հագնվել սովորեք, ժուրնալիստ եք, ես այդ հագնվելու ձևը իմանալու կարիքը չունեմ։ Ոչ էլ մազերս հայլայթ անելու կարիք ունեմ։ Ձեր նման։ Սկամավորական զինվորական մարդ եմ, բայց ձեր գործից շատ լավ հասկացող եմ։ Ձեզ հատուկ դասընթաց եմ բերելու հայրենիք։ Խիստ, փակ, նիստ ու դաս, որ այսուհետև կասես ժուրնալիստ եմ։ Անժելայի նման մենակ բան չի էլի։ Պետք լինի նայել, եթե դարձի գա հայ դառնալու, նրան էլ կսովորեցնենք, ինչի՞ չէ։ Հո չենք ասում տնենք վառենք բոլորին։ Չէ։ Ոչ։ Մանկապարտեզում պամոշնիկ ես, կոմ աշխատանք, եթե պետք է, Հայաստանում լիքը աշխատանք կա։ Անգինաս որն է իմ բուն մտահոգությունը Ամերիկայի ափերից մինչև Եվրոպայի ափեր։ Սպյուրքի